այս իրավիճակում, այս COVID-19-ի իրավիճակում ամենամեծ փրկիչներից մեկը աշխարհի ամբողջ ժողովրդին, դա հենց արվեստն է եղել, որովհետև միանգամից ժողովուրդը նկատեցին, որ երբ միայնակ են և չեն կարողանում աշխատանքի գնալ կամ հանդիպել իրենց ընկերներին կամ ընտանիքի անդամներին, միակ հախուստը հենց դա արվեստի միջոցով է։ Եվ շատ հաճելի է, երբ Facebook-ս բացում եմ, տեսնում եմ մարդիկ նկարս չունեն անում, փորձում են նվագել, չգիտեմ, պարում են, թեկուզ մարզում են, մարզանքի մեջ է կաչի այդ արվեստի բաները, էլեմենտները։ Եվ շատ հաճելի է տեսնել ժողովուրդը, որ մի պահ անջատվել են իսկական կյանքից, որ իրենց համար միշտ դա բացածրվել է, վազել գործի, չգիտեմ, մտնել կոֆե առնել, վազել գործի, հետո գործից գալուց, չգիտեմ, վազել տուն, որ շուտ գնան մյուս օր նորից աշխատանքի գնան, և ապրում են ավելի արվեստին մոտ։ Ես շատ ուրախ եմ իսկապես, որ հանդիպեցինք, զրուցեցինք և մեր հեռուստադիտողը կվերհիշի և ինչու ոչ ոմանք կլինեմ, որ կծանոթանանք հո և քո արվեստի հետ այս ծրագրի շնորհիվ։